Ողջույն, ես աշնանային արձակուրդներին գնացել եմ Վարշավա և Իտալիա։ Ես հենց Վարշավայում էի, ես գնացել եմ վարշավացիների խաղը։ Որտե՞ղ ես գտնվում հիմա։ Հիմա գտնվում եմ Հռոմ, Հռոմ։ Մի քիչ կպատմես էստեղի մասին։ Այստեղ շատ մարդիկ կան, ստեղ լիքը արձաններ։ Ես լիքը արձաններ ու տերևներ եմ գտել։ Շատ լավ, քեզ դուր եկա՞վ էստեղի աշունը։ Այո, շատ։ Երբ ես վերադարձա Երևան, ես համեմատեցի Երևանի աշունը այնտեղի աշունի հետ։ Այնտեղի աշունը կանաչ էր, իսկ Երևանի աշունը գույնզգույն էր։ Ես իմ աշնանային արձակուրդները անցկացրեցի գեղեցիկ։